Դերասանուհի Մարիամ Մելիքյանը միշտ աչքի ընկել իր գեղեցիկ եւ ընդգծված արտաքնով։ Ամուսնությունից հետո նա Հայաստանից մեկնել էր եւ ոչ մի նախագծում ընդգրկված չէր, բայց նա շարունակում է պահել իր հայտնիությունը սոցցանցերի միջոցով։ Դերասանուհին Instagram-յան էջում հաճախ տեղադրում է ընտանեկան լուսանկարներ եւ սթորիների միջոցով ցույց է տալիս իր առօրյան։ Դերասանուհու վերջին հրապարակումը մեծ քննարկումներ առաջացրեց։ Մարիամը լուսանկարում իրեն այդքան էլ նման չէ։ Նա բացել է կուրտքը եւ մեծ ցանկություն ունի ցուցադրելու նաեւ իր դաջվածքը։ Star News-ը ձեզ է ներկայացնում դերասանուհու մի քանի լուսանկար եւ հոլովակներ, որոնք նա պարբերաբար ներկայացնում է իր սոցիալական էջերում։ Շատ հոգնած։ Բայց արդեն թարթիշում։ Ադես թող հիմա ես եմ ծում։ Եկել էի, որ ձեզ բան ասեի, բայց մոռացել եմ։ Որովհետև ես անընդհատ ուզում խոսեմ, Ադելու մտքերը շեղում է։ Ինչի՞ է շեղում, մամային։